նոյեմբերի 4-ին կայանալիք Drag Racing-ի բացմրցությունը արդեն սարերի հետևում չէ։ Հետևաբար, բոլոր նրանք, ովքեր ցանկանում են դրական արդյունքներ ցույց տալ, պատկերավոր ասած, անիվներից չեն իջնում։ Ստեղծ Power Team ակումբը պարապմունքներ է կազմակերպել։ Արագ արձագանքել մրցավարի հրահանգին և ժամանակին փոխանցումներ անել։ Այն ամենն է, ինչ Drag Racing-ում վարորդից է կախված։ Միաժամանակ անհրաժեշտ է հնարավորինս ձեռքը սովորեցնել մեքենային, հասկանալ մեխանիզմների աշխատանքն ու գրագետ վարվել դրանց հետ։ Power Team-ի նախագահ Արա Վարդգեսյանը, բացի BMW 318-ով սեփական հմտությունը զարգացնելը, հրահանգավորում է BMW 316-ը վարող Մարվան Զեյթունին և BMW 325-ի մրցարշավորդ Գուրգեն Բաբայանին։ Ինչպես տեսնում եք, բոլոր մեքենաներն էլ այս կամ այն չափով անցել են թյունինգի և ստայլինգի բովով։ Մեր հաջորդ հաղորդումներից մեկում մենք կցուցադրենք գործարանային քաղաքացիական սպորտայինի, գործարանային սպորտային թյունինգի և հայաստանյան սպորտային թյունինգի տարբերությունները։ Մինչ Power Team-ը պարապմունքներ էր անցկացնում, ժամանեցին նաև մրցարշավորդներ Team No Limit Racing Club-ից, Ասատուր Շադանյանը Honda Civic-ով և Գառնիկ Մկրտչյանը Mercedes-Benz 190 TD-ով։ Ով բաց կթողնի այսպիսի առիթը, մանավանդ որ պարապմունքներն անցեն կացվում անվտանգության նորմերի պահպանմամբ և ճանապարհային ոստիկանների հսկողությամբ։ Ունեք մեքենա, վարորդական իրավունք և արագության պահանջ, STR ակումբը բոլոր ցանկացողներին հրավիրում է մասնակցելու Drag Racing-ի բացմրցությանը։ Նոյեմբերի 4, Արարատյան փողոցից Մասիս քաղաք տանող ճանապարհ։ Մասնակցության համար կարող եք գրանցվել մինչև նոյեմբերի 4-ի առավոտյան ժամը 11-ը։ Իսկ մրցության ամբողջ մեկնաբանությունը կարող եք դիտել AutoDrive-ի եթերում։ Drag Racing անսահմանափակ արագություն մեկնարկից մինչև վերջնագիծ։